ամեսած գանգդ կոտրի մտտը։ Դու թուրք ես։ Դրանով իրենք ինձ ամենևին նախ չեմ վիրավորում, որովհետև ես դա վիրավորանք չեմ ընդունում եւ ընկալում։ Թուրք բառից չվիրավորվող Նիկոլ Փաշինյանի դիմակիցները մատի փաթաթան են սարքել Սամվել Շահրամանյանի կարծիքը, թե իրեն հարգող ցանկացած տղամարդ թուրք վիրավորանքի համար պատրաստ կլիներ գանգ կոտրել։ Այդպես պետք է վարվեր իրեն հարգող ցանկացած տղամարդ։ Իրեն հարգող տղամարդ որպես վիրավորանքի համար պատրաստ էր հայրենակցի գանգը կոտրել, բայց կապիտուլյացիան ստորագրելուց մոռացել էր տղամարդկության մասին։ Այն փաստը, որ Հայաստանի իշխանության որևէ ներկայացուցիչ կամ որևէ մեկին կապիտուլյացիա ստորագրելու մեջ մեղադրել, ճիշտ ասած, ծիծաղ է առաջացնում։ Սամվել Շահրամանյանը ընդդիմադիր պատգամավորի համոզմամբ Նիկոլ Փաշինյանի պես չի փորձում արդարացնել ստորագրած փաստաթուղթը, հիմք ստեղծելով աթոռը պահելու համար։ Այդ փաստաթուղթը չի կարող ընկնել Արցախի հարցի շարունակության հիմքում։ Ուժի սպառնալիքի տակ ստորագրված փաստաթուղթը նախ չի կարող հիմք հանդիսանալ որևէ գործընթացի համար, եւ երկրորդը, ինքը Շահրամանյանը նախորդ էր հայտարարել, մի հոգի չի կարող լուծարել ժողովրդի ձևավորած պետականությունը։ Արցախի հանձնման, Արցախի Ադրբեջանի կազմում ճանաչելու, Արցախի հայաթափման ողբերգությունը ունի երկու հեղինակ. Իլհամ Ալիև եւ Նիկոլ Փաշինյան։ Հանրապետական կուսակցության խոսնակի համոզմամբ Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչելով է Փաշինյանը փակել Արցախի էջը։ Իսկ սեպտեմբերի 19-ին ռազմական գործողության թեժ պահին արված հայտարարություններով կանաչ լույս է վառել Թշնամու առաջ։ Հայաստանի Հանրապետությունը ռազմական էսկալացիայի մեջ ներքաշելու փորձերը մեզ համար անընդունելի են։ Մտել ուղիղ եթեր և հայտարարել, որ ինքը չի խառնվելու, Հայաստանը չի միջամտելու, դրանովից կանաչ լույս վառելով ադրբեջանական 60 հազարանոց զորախմբի համար, որպեսզի նրանք իրականացնեն իրենց սև գործը։ Եվ սա արել է նույն մարդը, որը Ստեփանակերտում Արցախը Հայաստան է եւ վերջեր գոռում։ Լավ արել, այդ վախտը ինձ պետք է։ Իսկ այդ վախտն անցել է, զայրացկոտ տոնով բացատրում է ԿՊԱ-ական պատգամավորը։ Ուր է Արցախի իշխանությունը ընդհանրապես, ուր է Արցախը։ Արցախի իշխանությունը կարող լինել միայն Արցախում, այլ երկրում մեկ այլ տարածքային սուբյեկտի իշխանություն չի կարող գործել, այդ վտարանդի իշխանություններ, կառավարությունները նման բան չի եղել։ Հայկական երկրորդ հանրապետության մեր ներկայացուցիչները, ժողովրդի կողմից ընտրված եւ այլն, իրենք փաստաթղթեր են ստորագրել, հարաբերությունների մեջ են մտել այլ երկրների հետ, իրենք լուծարել են այդ երկրորդ հանրապետությունը եւ մնացածը, եւ այլ ասում եք, բախի չի ընդունում, ում ընդունենք։ Այսպես է Արմեն Խաչատրյանը հիմնավորում Արցախի նախագահի հետ չհանդիպելու Փաշինյանի որոշումը, բայց մի հարակից պատճառել կա՝ բազմազբաղ մարդ է Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը շատ մարդ է, չի ընդունում, ժամանակ չի ունում, չի ընդունում, երբեմն ես էլ եմ ուզում, ինձ էլ չի ընդունում։ Խաչատրյանը նաև ցույց է տալիս, թե իր քաղաքական թիմը նեղացած է Արցախի իշխանությունից։ Շահրամանյանը ստորագրել է մի փաստաթղթի տակ, որում պնդում կա, թե Արցախից պետք է դուրս բերվեն Հայաստանի զինուժի մնացորդները, բայց չէ որ Փաշինյանն է ասել, չեն եղել Արցախում Հայաստանի զինուժի ստորաբաժանումներ։ Շահրամանյանը կարող է շատ բան ասի, չեմ ուզում մեկնաբանել, ես չեմ լսել ինչ ասել։ Խաչատրյանը, որ Շահրամանյանի հարցազրույցը չի լսել, կտրուկ հերքում է նրա պնդումը, թե պաշտոնական Երևանը նախապես իմացել է, ինչ թուղթ է պատրաստվում ստորագրել ինքը։ Հայաստան տեղյակ է եղել, բայց երբ ստորագրելուց հետո, չէ՞ երևի։ Ոչ, մինչև ստորագրելը։ Ոչ կարող է Հայաստանը հանդուրժի, որ փաստաթղթում այնպեսի կետ մցվի, որը հետագայում Հայաստանի գլխին կախված վտանգ է լինել։ Շահրամանյանը ուղիղ ասում է, որ այլ ելք չունենալով, այլ տարբերակ չունենալով գնացել է ստորագրության եւ ստորագրել է մենակ մնալով։ Ընդդիմադիր պատգամավորը հորդորում է այս հանգամանքը աչքաթող չանել։ Արցախը մենակ է մնացել առաջին Հայաստանի Հանրապետության կողմից, որի սահմանադրական պարտականությունն էր չկանխելու այն, ինչ որ եղավ։ Թե ինչու Հայաստանի Հանրապետությունը չի կատարել իր սահմանադրական պարտականությունը եւ չի որևէ քայլ չի ձեռնարկել փրկելու 100,000 հայերի կյանքը, սա պիտի դառնա քննության առարկա, դատավարական քննության առարկա, հեսա ոչ այլ ինչ է, քան մեղսակցություն ցեղասպանությանը։ Բնականաբար 9 օրում չէ կարող Շահրամանյանը լինել ոչ Արցախի փրկության, ոչ Արցախի կործանման պատճառ, բայց անդրադառնալով նրա հայտարարությանը, ես ասել եմ, որ դա բավականին զուսպ, բավականին ապակաղաքական եւ ոչ համարձակ հարցազրույց է։ Դրա մասին դեր
Հանրապետական կուսակցությունը ավելի կոշտ ու հասցեական գնահատականներ էր ակնկալում Արցախի նախագահից։ Ես հասկացել եմ, որ մենք մենակ ենք։ Հայաստան խմբակցության անդամը վստահ է, Արցախը մենակ էր մնացել, նախադասությամբ Շահրամանյանը ամեն ինչ ասել է ու տվել է իր գնահատականը։ Լարա Արաքելյան, Արփի Սուքիասյան, Անի Ղանդիլյան, Նորայ Շարբաթյան, Աշոտ Մնոյան, Հայլուշ։